Բարև ձեզ, ես Սամվել եմ Սիրադեղյան, աշխատում եմ Optym Armenia ընկերությունում։ Բոլորիդ շնորհավորում եմ առաջի GoNative կոնֆերանսի հետ կապված, ինձ համար մեծ պատիվ է առաջ ելույթ ունենալը, ու երևի ինչ-որ տեղ մի քիչ սիմվոլիկ է ստացվում, որ GoNative-ի հենց թեմաներից առաջինը լինում է Xamarin, թե native application-ներ։ Ես անձամբ հիմնականում աշխատել եմ .NET տեխնոլոգիայով հենց սկզբից ու միշտ փորձել եմ տարբեր բաներ, desktop application-ներ, website-եր, mobile սկզբից Windows Phone-ի վրա եմ երկար ժամանակ աշխատել, քանի ինքը հենց կար։ Հետո երբ որ Windows Mobile-ը փորձեց հայտնվի, էլի փորձում էի դեռ ինչ-որ բաներ, փորձում էի տարբեր application-ներ էի սարքում, բայց ժամանակը ցույց տվեց, որ Windows Mobile չկա, ցավոք սրտի։ Ու դրա համար որոշեցի, որ mobile-ը այդ մեծ տարբեր ընտրություն չէր մնում, կամ iOS-ներ, կամ Android-ը, ու չէի ուզում սկզբից մի փորձեցի տեխնոլոգիական ստեկը փոխեմ, Objective-C-ով կամ Swift-ով անեմ, բայց զգացի, որ բավականին երկար ժամանակ է պահանջվելու, դրա համար քանի որ ես արդեն .NET-ին տիրապետում էի, սկսեցի նայել ինչ հնարավոր տարբերակներ կան եւ հանդիպեցի Xamarin-ին, որոշակի ինչ-որ փորձեր էի անում, տարբեր application-ներ սարքեցի ու ինձ թվում է կահագին բաներ, որոնք շատ տեղեր գրված չի կամ բացահայտ գրված չի, բայց դրանք շատ կարևոր են այդ ոլորտով սկսելու համար։ Ու առաջի հարցերը միթե միշտ կառաջանա, թե իսկ ինչի՞ ամեսպեկ Xamarin-ը։ Եթե մենք ինչ-որ կազմակերպության տեսանկյունից նայենք, որը product-ը, product ունի, դրանք հիմնականում լինում են կամ desktop application-ներ, կամ ինչ-որ web service-ներ են, բայց քանի որ ամբողջ աշխարհը գնում է mobile-ի, եթե նրանք mobile application չունեն, ապա հաստատ մոտակայ ժամանակ ունենալու են։ Ու այդ դեպքում հարց առաջանում, ինչպես արվի։ Մի քանի պլատֆորմներ կան, որոնց տակ պետքա ծրագիրը գրվի, ոնց արվի, եղած էկոսիստեմն օգտագործվի, նոր եղած տեխնոլոգիաներն օգտագործվեն, գրադարանները, թե ինչ որ զրոյից սկսվի այդ ամեն ինչը գրվել, արդյոք մենք կարող ենք օգտագործել այն ամբողջ code base-ը, որ ունեցել ենք, թե պետքա պորտանենք դրանք մեկ այլ լեզվի։ Իսկ ինչ, եթե մենք ուղղակի անցնենք cross platform development-ի եւ ունենանք մի հատ ընդհանուր code base։ Սրան հակառակ մյուս մոտեցումը, իսկ եթե դա անենք native, ինչ խնդիրներ կառաջանա կամ ինչ կլինի։ Native-ի համար այսօր mobile-ը աշխարհը ճիշտ է շատ արագ տեմպերով առաջ է շարժվում, բայց դեռևս երկու խաղացող կա շուկայում, դա Apple-ն է իր iOS-ով եւ Google-ը իր Android-ով։ Ուրեմն այդ դեպքում, եթե մենք նրանց համար native ենք ուզում գրենք, պետք է ընտրենք որ տեխնոլոգիան ենք ընտրում, ինչ ID-ով ենք աշխատելու, դարձյոք մի աշխատող կարողանա երկու տեխնոլոգիայի վրա էլ աշխատել, թե խնդիրներ կառաջանա։ Այս դեպքում մեկ այլ խնդիր էլ առաջանում, ամեն պլատֆորմ ունի իր սպեցիֆիկ թեկուզ UI-ական կոմպոնենտները, ենթադրենք ինչ-որ մի հատ boolean switch ենք ուզում ցույց տանք application-ի վրա, եթե դանում ենք iPhone-ի վրա, պետք է օգտագործենք UI switch view-ն, եթե օգտագործում ենք Android-ը, switch widget-ն, եթե փորձենք մի հատ Windows ավելացնենք, գալիս է toggle button։ Մի դեպքում մի developer-ը պետք է ամբողջը հիշի, որ մեկում դա ոնց էր կոչվում, ինչ էր անում, ու ահագին խնդիր առաջանում։ Եթե մենք տարբեր developer-ների, մեկը պետք է Swift-ով աշխատի, մեկը Java-ով աշխատի, ու դա հսկայական ծախս է լինում կազմակերպության վրա, որովհետև մի հատ թեկուս փոքր application-ի համար կամ ինքը պետք է լինի համատարար ված որակի, որովհետև մի developer-ը պետք է Google-ի մի քիչ նա Swift-ով էս բանը ոնց են գրում։ Գրի մի լավ կլինի, ված կլինի, այդ արդեն երկրորդ հարցը դառնում իր համար, ինքը իր գործարանը, կամ որպես դրան այլընտրանք, լինի մի ID, լինի մի լեզու, մի հատ application platform, մարդիկ կարողանան նաև code base-ը շերանեն։ Հետո ստեղ մեկ այլ հարց էլ առաջանում նույն ID-ի հետ կապված, դրանք եթե լուրջ կազմակերպություն է, քրաքարացով բնականաբար չի օգտագործի, պետքա գնի, իսկ դրանք հիմնականում այդքան էլ էժան չեն։ Ու այս դեպքում երկու տարբերակ է լինում mobile-ի համար, կամ պետք է գնանք hybrid application-ներով web-ի վրա հիմնված, դրա մասին մի հատ փոքր slide վերջում կլինի, բայց կամ մյուս տարբերակը դա Xamarin-ն է, հատկապես այն developer-ների համար, ովքեր .NET-ով երկար աշխատանքային փորձ ունեն, իրենց համար բավականին հեշտ է լինում անցնել Xamarin-ի։ Հիմնական պլատֆորմները, որոնք support են արվում Xamarin-ի կողմից, դրանք iOS-ն է, Android-ը եւ Windows-ը, կան նաեւ Tizen-ի նախնական տարբերակ, Samsung-ի Tizen-ի հետ կապված, իրենք Visual Studio-ի հետ ինտեգրվածել են, իրենց smartwatch-երի վրա հիմնականում օգտագործվող դայլաթողում եւ Mac օպերացիոն համակարգի տակ, ցավոք սրտի Linux-ի տակ դեռևս չկա։ Հուսա թույլ տալու մեզ ունենալ C# code base, ինչու է Xamarin-ը հիմա լավ տարածում ստանում, որովհետեւ չգիտեմ, երևի տեղյակ եք, Microsoft ընկերությունը գնաց Xamarin-ին, սկզբից ինքը ստեղծված էր որպես
Mono-ի commercial տարբերակ, բայց երբ որ Microsoft-ը գնաց, Xamarin-ը արդեն դարձավ անվճար, ու հիմա աստիճանաբար իրան բաց կոդով են տարածում, նորանոր պլատֆորմների վրա են ինտեգրում։ Մոտ 1.5 միլիոն Xamarin developer կա, ու mobile-ի համար է տարածնապես մեծ թիվ չի, երևի iOS-ն տարեկան այդքան հավելանում է։ Բայց ընդհանուր ինքը լավ տարածում է ստանում, ինչ հիմնական առավելություններ ունի, թույլատալի, որը որոշ չափով hybrid application-ները դրանից դժում են, բայց հիմնական թերությունն ասել է համատած, դա native user interface-ն է, native API-ների access-ը տալի Xamarin-ը full, փորձում են one day access տան, այնպես առաջին օրը դուրս եկավ API-ը, հաջորդ օրը արդեն իրանց մոտ լինի, ոչ միշտ հաջողվում, բայց հիմնականում այդ տենդենսը պահպանվում է, եւ ամենակարևորներից մեկը performance-ը, համարյա native-ի մոտ performance-ը ստացվում Xamarin-ի դեպքում։ Ինչով է դա պայմանավորված, դա կախված է գալիս նրանից, թե ինչ սկզբունքով է աշխատում Xamarin-ը։ Եթե մենք Xamarin iOS-ը նայենք, որը iPhone-ի, Apple-ի product-ների համար նախատեսված, քանի որ C# կոդը ինքը միանգամից մեխանիկական կոդի չի թարգմանվում, առանց intermediate language-ի թարգմանվում, իսկ iOS-ը թույլ չի տալ իր վրա GT-ի նման թուլեր ունենալ, դրա համար իրանք ունեն ahead of time compilation գաղափար, ամբողջ այդ MIL-ը, որ գեներացվում է, աշխատում է կոմպիլացիայի ընթացքում, դրա հիման վրա փոդ գեներացվում է native code, Apple-ին specific։ Սա երևի թե միակ թերությունը նա է, որ կոդը պետք է օպտիմալ գեներացվի, որովհետև ոնց որ մի հատ միջանկյալ մակարդակ է գալի, ոչ միշտ է, որ գեներացված կոդը այդ մաքսիմալ էֆեկտիվություն կունենա։ Իսկ Android-ի դեպքում, քանի որ just-in-time compiler-ը հնարավոր է տեղադրել, արդեն just-in-time compiler-ը աշխատում։ Xamarin platform-ը, եթե նայենք, ինքը բաղկացած է երեք հիմնական մասերից, դա Xamarin Mac-ն է, Xamarin iOS-ը եւ Xamarin Android-ը, սրանք բոլորը հիմնված են Mono-ի հիման վրա, որովհետեւ նույն թիմն է սկսել սրանցով զբաղվել։ Եվ դրանք թույլ են տալիս .NET տեխնոլոգիան ինչքան հնարավոր է շերտարած կոդ ունենալ, ստեղելի մի քանի խնդիրներ առաջանում, որոնց մասին առանձին կնայենք։ Առաջին անգամ, երբ որ ես շատ շնորհակալություն Արեգին այս chart-ի համար, ես իրան չէի տեսել, Արեգին շնորհիվ տեսա ու շատ հավանեցի։ Իրա մի առանցքով ցույց է տալի մարդկանց աշխատանքային փորձը, մյուսը վստահությունը։ Եթե տես թե ինչքանով իրանք ցանկացած աշխատանք կարան անեն, ամփոփ ծրագրավորողները որպես կանոն ցանկացած գործ ասում են, խնդիր չկա, մենք հեսա 2 րոպե մեզ սա կանենք, ու տես մի 3-4 ամիս փորձում են անեն, որովհետև իրանք վստահությունը չափից շատ է։ Ժամանակի ընթացքում, երբ որ իրանք աշխատանքային փորձ են ձեռք բերում, սկսում են նկությունների հետ ծանոթանալ, քանի գնում իրանք վստահությունը անգնում է, ոչ մի պահի, երբ որ իրանք արդեն կայացած մասնագետ են դառնում ու հասկանում են, որ 100% վստահ չես կարող ոչ մի բանի վրա լինես, բայց քեսից մի քիչ վերև արդեն կարելի է։ Ու Xamarin-ը շատ իմ համար կապտվում, որովհետև երբ որ մարդիկ առաջին անգամ բացում են Xamarin-ի վեբսայթն են կարդում կամ ինչ-որ մի հատ բլոգ են կարդում, ասենց աշխարհի սա խնդիրները Xamarin-ով լուծված է ստացվում, ոչ մի թերություն չունի, ամեն ինչ շատ լավ է, բայց ասենց փորձում ես նույնիսկ մի հատ փոքր application գրես, որ մի հատ JSON-ով data պիտի քաշի, սկսում ես խնդիրների առաջ կանգնել, ոնց անենք, բայց library-ն ուրա, բայց սովորեն Newton Soft-ով աշխատեմ, այսինքն Newton Soft չկա Xamarin-ի տակ, ու ասենց ագին խնդիրներ առաջանում։ Դրա համար այս chart-ը ցույց է տալի, որ Xamarin-ը կյանքի բոլոր խնդիրները չի լուծում։ Ու տարբերությունները ի՞նչ է գալի։ Օրինակ, եթե Mac-ի տակ նայենք, Mac-ը կամ iOS-ի API-ները, իրանց արխիվ հիմնականում iOS-ի ուղղությամբ գնալու ելույթը, Android-ից քիչ մասեր են լինելու, որովհետև շատ էս iOS-ի տակ են փորձեր իմարը։ Իրանք ունեն երկու արխիտեկտուրա, ոնց որ բոլոր պլատֆորմները 32 bit եւ 64 bit։ Սակայն ստեղ մի հատ նրբություն կա Xamarin-ում, երբ որ մենք ասենք ուզում ենք int օգտագործենք, ինքը վերցնում է դիվերսնի, ասենք .NET-ի ստանդարտ int 32-ը, բայց iOS-ի տակ մի քիչ ուրիշ ձև է, իրանց int-ը 32 bit օպերացիոն համակարգի տակ 32 bit անոց է, 64-ի տակ 64 bit անոց է։ Դրա համար, որ տենց խնդիրների լուծում լինի, մի հատ unified API-ն հանել Xamarin-ը, որտեղ իրանք նոր տիպ են մտցրել, n-ով սկսվող, ասենք n-int, որը բացվում որպես native, ու այս n-int-ը արդեն կախված թե ինչ արխիտեկտուրա այդ տակ է աշխատում, ինքը դրանցից մեկնում եկը կլինի։ Android-ում նման խնդիր ինչքան տեղական չի հանդիպում։ Այս արդեն մի հատ օրինակ է բերում, թե ինչի հնարավոր չի 5 րոպեում cross platform application գրել, որ կյանքի բոլոր խնդիրները լուծի, ինչ որ ցույց է տված իրանց սայթում։ Օրինակ, տիպերից եթե նայենք,
են ինտուն են են յուին տուն են են ֆլուա տուն են ու սենց տարբեր դեպքեր է գնում հատկապես երբ որ չգիտեմ գալիս է ռեկտանգլը որը տարբեր պարամետրեր է ստանում դեղերի նորից իրանք ստիպված են եղել նոր տիպերը ռեդիֆայն անել այսինքն մենակ .net իմանալը բավական չի որ մի քիչ լավ application գրվի պետք է նաև ծանոթ լինել այդ կոնկրետ պլատֆորմի ներդրություններին հաջորդ բանը որ գալիս է դա այն է որ ցանկացած օպերացիոն համակարգ իր աշխատանքն ունի իր ինվենտների հերթականություն ունի մոբայլի տակ դա նաև գալիս է application-ը գնաց background-ը ոնց աշխատի background trader-ը իր ոնց աշխատեն timer-ի հետ ոնց ինտեգրվի դրանք նորից unified չեն ամեն պլատֆորմ իր specific ձևերն ունի ունի իր ինվենտների հերթականությունը որը նորից պետք է հաշվի առնվի մեկ այլ տարբերություն հին API-ը որը կար, դա Xamarin Mark DLL-ը եւ Monotype DLL-ը, որը iOS-ի համար է նախատեսված, իրանք անկախ արխիտեկտուրայից դա 32 բիթանոց է, թե 64 բիթանոց, իրանք միշտ որպես 32 բիթանոց են աշխատում։ Իսկ նոր Unified API-ի համար բերված Xamarin Mark եւ Xamarin iOS API-ներում դրանք արդեն արխիտեկտուրայից կախված փոփոխություն են ենթարկվում, այսինքն սանորից նույնպես պետք է հաշվի առնել։ Բացի դրանից, եթե մենք իշխուր կոնկրետ վերսիա ենք ուզում թարգետ անենք, ասենք մենակ 64 բիթանոց արխիտեկտուրայի համար ենք ուզում անենք, մենք նորից պրոյեկտի կոնֆիգուրացիա սեթինգները երբ որ տալիս ենք, այդ սեթինգների մեջից պետք է նշվի։ Բնականաբար դա Android-ի համար մի ձև արվում, iOS-ի համար մի ձև արվում, ու iOS-ի դեպքում բաղագին գործողություններ կա կատարելու, որ ինքը արխիտեկտուրան նշեք, օգտի գրադարանները նշվեք օգտագործող դրա համար պետք է նաև տեղյակ լինեք, թե ոնց է ընդհանրապես iOS development-ը տեղի ունենում։ Ու մի հատ է side effect, պետք է անպայման Mac ունենաք, եթե ուզում եք iPhone development անեք։ Իհարկե Visual Studio-ով կարաք Windows-ի վրա Visual Studio ունենաք, իրան կպցնեք Mac-ին ու development-ը Visual Studio-ով անեք որպես IDE, բայց եթե Home Edition-ն ունեք, սիմուլյատորը ձեր Windows-ի վրա ran չի լինելու, ինքը սիմուլյատորը ran անելու Mac OS-ի վրա։ Եթե ուզում եք որ սիմուլյատորը Windows-ի վրա ran լինի, պետք է արդեն professional կամ այլ վճարովի վերսիաներ ունենաք Visual Studio-ի, որը բավականին թանկ արժե։ Բայց մեկ է, Mac-ը էլի պետք է, դա գալիս է iOS-ի փակ ինֆրաստրուկտուրա լինելուց, իր կոմպիլյատոր Windows-ի տակ բարձրապես չկա։ Ну, այս բոլոր տեխնոլոգիաները հիբրիդ application-ներ, չգիտեմ, Xamarin գալիս են նրանից, որ մեզ պետք է ունենալ codebase, որը share-ը եղած բոլորի մեջ, բոլոր platform-երի համար, որ մի անգամ գրենք, բոլորը օգտագործեն։ Xamarin-ը երկու մոտեցում է տալիս նրանց, առաջինը դա portable class library-ներն են, մյուսը shared project-երը, C++-ին ծանոթ մարդկանց համար սա ավելի շատ մոտ է library-ին եւ DLL-ներին, մեկը միանգամից ինտեգրվում է application-ի մեջ, դա shared project-ն է, portable class library-ները ավելի շատ DLL-ն են իրանք, որոնք արդեն պետք է platform specific implementացվեն եւ կցվեն project-ին։ Ինչ խնդիրներ կարող լինի այս դեպքում, մեկ որ մեկ ունեք PCL, ինքը կոնկրետ արդեն մի platform-ի տակ target արած է, կոնկրետ մի platform-ի համար աշխատում։ Այս դեպքում մենք ինչպես նախորդ slide-ում ցույց տվեցի, ունենք տիպերի խնդիր։ Ու երբ որ any task-ը նախատեսած է Mac-ի համար, Android-ի համար ինքը կիրառելի չի։ Դրա համար ամեն platform-ի համար, ինչը որ ընդհանուր չի, առանձին PCL-ներ պետք է լինեն, որոնք platform-ի տակ երբ որ build-ում եք, որոշումա որ platform-ին դա վերաբերվում, դրա տակ հենց կսկսնում է այդ DLL-ն ա դնում։ Shared project-ում մի քիչ ուրիշ է։ Այս դեպքում արդեն մենք պետք է compiler directive-ները բաժանենք, եթե չգիտեմ, օրինակը գբերը, եթե Android-ի տակ ենք աշխատում, ասենք այս namespace-ը using-ը արա կամ այս տիպերը օգտագործի, եթե iOS ենք արում սա, եթե Windows-ա ու մենք դեպի ասենք կարող ենք, եթե unify օգտագործում ենք iOS-ի unified API-ը, այս new using-ը ավելացնենք graphics-ի դեպքում, այդ դեպքում rectangle-ը կօգտագործենք, որը ուրիշ պարամետրեր է ստանում, եթե unified-ը cgrect-ը կօգտագործի։ Արդեն սա սկսում է բավականին կոդ գործողություններ ավելացնել կոդի մեջ, ու ասենք երբ որ C++-ով cross platform development-ը ինանում, սա կոդը հանդիպում է երբ որ Linux-ի կամ Windows-ի տակ էին փորձում ինչ-որ բաներ դնեն կամ Windows-ի վերսիայից վերսիա փոփոխություններ ունեին կատարելու կոդի specific բաներ կար, դա համարվում էր bad practice-ա, մարդիկ դրանից նեղվում էին, ասում էին մենք ուզում ենք մի հատ գրենք, բոլոր տեղերում այդ կիրառենք։ Ну Xamarin-ը խոստացավ, բայց բնականաբար ամբողջությամբ չկարողացավ խնդիրը լուծել ու ստեղելի Xamarin cross platform կոդերում, մանավանդ եթե native API call-եր եք անելու, նման կոդեր շատ-շատ են հանդիպելու, ինչ էլի maintenance-ի որոշակի խնդիրներ առաջացնում, արդեն պիտի developer-ը, որը դրա վրա աշխատում է, որոշակի experience ունենա, հակառակ դեպքում այս ամբողջ կոդը maintain չի կարողանա անի։ Ես էլ մի հատ համատարար մեր տարբերակ թե ոնց պետք է, եթե ուզում ենք բոլոր platform-երը support անենք, Tizen-ը մնացածը չհաշված, սա ստիերտում իրար տակ if else-ով գրենք
Ну, Windows Phone ու Windows 8-ն էլ հələ որ մնացել, բայց հիմնականում գրողները վերև երկուսի համար են գրում, եկ եթե Windows 10-ը ուզում UVP, որտեղ Windows Mobile-ը դերևի device-ը չի մնացել շուկայում։ Հիմա PC-ի դեպքում եթե նայում եք, այդտեղ code sharing-ի հարցը առաջանում, մենք platform specific code արդեն այդպես իշխոր code PC-ում դնելը մի քիչ խնդիր առաջանում, ու մյուսը այն է գալի, որ ինչքան է որ Xamarin-ը փորձել են իրան generic սարքեն, մեկը ինքը .NET-ի տարբեր իմպլեմենտացիաները monodroid-ի ու monotouch-ի վրա հիմնված, որոնք նույն .NET-ի տարբեր type-երի համար տարբեր իմպլեմենտացիաներ ունեն ու տարբեր ձև են աշխատում։ API-ի մեջ փոփոխություն իհարկե չկա, բայց իրանց աշխատանքի բնույթի մեջ փոփոխություններ կա։ Հետևաբար, երբ որ մենք ինչ-որ բան ենք օգտագործում, հատկապես գալիս է file system-ների հետ աշխատելուց, պետքա դա հաշվի առնենք ու PC-ներում այդ մասը անպայման ինտեգրենք։ Նախատեսենք դրա մասը։ Ուստեղ հարց է առաջանում, հիմի .NET-ով սահանենք, թե .NET-ով չանենք, թե անցնենք native-ի։ Այս պայն խնդիրը բավականին արագ տեմպերով լուծում է ստանում, շնորհիվ .NET Core-ի, որը գալիս է այս բոլոր խնդիրները լուծելու, իրանց մոտ արդեն էս ամեն ինչը հենց ի սկզբանե արխիտեկտուրնի հաշվի առած, ու ես ինչքան որ .NET Core-ով աշխատել եմ, ինքս սկզբից alpha version-ը էր, հետո դարավ beta, հետո release 1 գնաց release 2, ու քանի գնում ինքը ստաբիլանում է, արագանում է, լիքը խնդիրներ լուծվում են ID-ի հետ ինտեգրացիան լավանում է, ու հավանաբար մի քանի տարի հետո, ու երևի թե 2-3 տարի հետո արդեն .NET Core-ը այնքանով պատրաստ կլինի, որ իրան հնարավոր կլինի նորմալ ինտեգրելս բոլոր platform-ներով, ու ինքը նոր մրցունակ կդառնա, Xamarin-ն էլ ավելի հեշտ կլինի կիրառել։ UI տեսանկյունից Xamarin-ը երկու լուծում է առաջարկում, մեկը native UI-ն է, նույն ձև ոնց որ, ասենք, չգիտեմ, Xcode-ով հավաքում եք UI-ը Mac-ի iPhone-ի application-ի համար, նրանք նույն ձևի ID-ի, իրենք սկզբից ունեին Xamarin Studio, հետո Microsoft-ի կողմից իրանց գնվելուց հետո դա ինտեգրեցին Visual Studio-ին, նրանք նույն ձևի interface-ը է տալի, նույն ձևի կարող եք հեշտությամբ հավաքել ձեր UI-ը, բայց այս դեպքում նորից հարց առաջանում, եթե iPhone-ը Android եք պահում, մի հատ iPhone interface հավաքենք, մի հատ Android-ի interface հավաքենք, մարդիկ պիտի իրականեն ինչ կոնտրոլներ կա դրանք, ինչ առանձնահատկություններ ունեն, ոնց են աշխատում, որոշ սպეციფიკա նրբություններին դիրապետեն, կամ որպես այլընտրանք առաջացած Xamarin Forms-ը, որը Unified Controller-ի հավաքածուա, մի հատ drag and drop-ով քաշում button-ը դնում, ինքը Windows Phone-ի տակ իրա տեսքն առնում, iOS-ի տակ իրա, Android-ի տակ իրա։ Ու թվում է, թե խնդիրը լուծվեց, ոչ մի խնդիր չկա, որոշ հիմնական platform-ների տակ support կա։ Արխիտեկտուրան, եթե իրա ճարտարապետությունը նայենք, ինքը portable class library կամ shared project-ը օգտագործենք, ամեն ինչ forms-ը կդնենք, շատ հեշտ օգտագործենք, API-ներին ինքը միանգամից access կունենա, մենք ունենանք մի հատ UI, որը platform-ները support կանի։ Բայց դեռ մի հատ հարց է գալի։ Մոտ հատկապես iPhone X-ի դուրս գալուց հետո էկրանը ո՞նց օգտագործենք։ Ինքը վերևը մի հատ դինամիկա դրե, որ դեռ չենք կարա մի հատ UI ունենանք, որը իրտակ աշխատի։ Նորից հետ են գալի, դե բերենք ուրեմն սկսենք գրել։ Եթե iOS-ը, մի հատ iOS-ն է, iPhone X-ը, մի քիչ padding-ը շատ տանք, եթե չէ մի քիչ քիչ տանք։ Եթե Android-ը բերենք մնացած իր համար, ասենք ես մի թիկնիսը տանք։ Արդյունքում են իդեան, որ մենք ունենք մի հատ Xamarin Forms-ով UI, որ բոլոր տեղերը աշխատում էր, արդեն վերացավ։ Գումարած դրան ամեն platform կարող է մեկը, ասենք, top control-ին երի բոլորը ծանոթ եք։ Մեկի մոտ ներքևն է, մեկի մոտ վերևն է։ Հետևաբար այդ եղել է խնդիր առաջանում, մեկը այդ սենց համբուրգեր մենյու ունի, մյուսը չունի, ոնց դրանց unified անենք, ուրեմն այդ եղել է խնդիրներ որոշակի առաջանալու, եթե ես ասենք ոչ թե code behind-ից ենք UI generation-ով, այլ XML լեզվով ենք գրում, որը էլ ես պայն ստանդարտացված չի, այսինքն ինչ-որ մի հատ այդ սելը որ լավ լուծում իր համար չկա, ոնց անեն, որ ես padding-ի հարցը լուծվի, նոր տեղեր են ավելացնում, ոն platform, եթե Android կամ UVP-ա 0-ա, եթե iOS-ը 20-ա, հետո ստեղ եմ գալիս, եթե iOS-ի այս վերսիանը մի քիչ sense անենք, եթե այն վերսիանը մի քիչ ու իր ձև փոխենք, արդյունքում նորից հələ որ որոշակի խնդիրներ առաջացավ, ու եթե նայեք այս զուտ XML-ի տեսանկյունից, ինքը սկսել է արդեն ստանդարտացվել Microsoft ընկերության կողմից, հիմնական նպատակը նրա համար արվում, որ մենք կարողանանք իրան օգտագործենք բոլոր platform-ների տակ ստանդարտացված տեսքով։ Ու իրա ստանդարտը, եթե չեմ սխալվում, առաջի տարբերակը արդեն պատրաստ է, ու վստահ եմ շուտով արդեն բոլոր platform-երը կգնան նոր ստանդարտով,
եթե ասենք աշխատել եք Windows Phone 8.1 հետո Windows 10-ի համար, իրանց նույն հետ նաև WPF Silverlight դրան գումարած, առաջի տեսքից իրանք լրիվ նույնն են, բայց այդ XML-ը բավական են փոփոխություններ իրա մեջ պարունակում դրանց համար, դրա համար ստանդարտացումը կբերի նրան, որ մենք ավելի լավ development environment կունենանք։ Հաջորդը package size-ն է։ Որոշ դեպքերում դա կարող է կարևոր չլինի, բայց երբ որ հատկապես ունես հեռախոս, որի memory-ն քիչ է կամ ինչ-որ մի հատ corporative application ես գրում, շատ կարևոր է թե ինչքան memory-ա օգտագործում։ Երբ որ ստեղ նայում ենք բերված համատությունը, սա ընդհանրապես մի հատ hello-word application-ն է, ինքը ոչի բան չունի հենց իր մեջ դրած։ Այնքանով մի հատ data bank-ն եք սարքել, մի հատ hello-word-ն եք մեջը դրել։ Native-ի դեպքում եւ iOS-ը եւ Android-ը ընդհանրապես 0.4 MB ծավալ ունեն, բայց երբ որ գալիս է Xamarin-ը, iOS-ի տակ ինքը մեկ է դառնա 3.6 MB։ Android-ի տակ ընդհանրապես 8.2 MB-ը։ Իսկ Xamarin Forms-ը, որը մեզ թույլ էր տալու մի հատ UI ունենալ բոլորի համար, արդեն 11.8 MB եւ 16 MB Android-ի համար։ Հարց առաջանում, ինչի՞, ոչ մի բան չեն կարող, ոչ մի call չեն կարող, ոչ մի բան չեն օգտագործում, արդեն 16 MB գնացել այդ application-ից։ Նու եթե Android-ին նայենք, պատճառն է, որ ստեղ պիտի mono-ն ստի։ Mono-ի հետ պիտի գա BCL-ը, որ .NET-ը կարողանա աշխատի, մի քիչ security-ի բաներ ու mono-ը Android, mono Android-ը 9.4 MB։ Քանի որ ինքը արդեն OS-ի մեջ native նստած չի, Java-ի virtual machine չի, ստիպված է ամեն application-ը deploy անել։ Մեկը 10-ը application-ը քաշում, 10-ը հետ էլ այս նույն բանը գալիս է։ iOS-ի դեպքում այդ խնդիրը չկա, որովհետև պրոստ ուղղակի iOS-ը թույլ չի տալի, որ սենց բան տեղի ունենա, ինքը native կոդը գեներացվում, բայց այդտեղ գալիս է ինչքանով է էֆեկտիվ native կոդը գեներացվում, ինչքան կողքից գրադարաններ կան, որ պետք է օգտագործվեն։ Էլի .NET Core-ը խնդիրը բավականին լավ լուծում առաջարկելու, որովհետև .NET Core-ը արդեն ոչ թե DLL-ներ ենք ինտեգրում, այլ ուղղակի package-ներ, որոնք DLL-ի submaster են, ու երբ որ .NET Core-ով այս ամեն ինչը build-ում, ինքը ուղղակի կավելացնի այն կտորները, այն մոդուլները, որոնք օգտագործվում են։ Նույն ասենք, չգիտեմ, system.io DLL-ը, եթե ենթադրենք abstract պատկերացնենք 10 մոդուլնի, որոնցից մենակ մեկն է օգտագործվում, մենակ այդ մի մոդուլը load կարվի ու հիշողությունը արդեն բավականին քիչ կսպառի։ Իհարկե native-ին չի մոտիկանա, բայց ես թվերն եմ չեմ լինի։ Մյուս շատ կարևոր մասը դա boot time-ն է, ինչքան ժամանակում application-ը կբացվի։ Ու բաց գույնով ներկայացված Android-ը, մուքով iOS-ը, native-ի դեպքում նույնիսկ native-ը կարող տենանք, թե ինչքան մեծ տարբերություն է տալի Android-ն ու iOS-ը։ Ու սա վերցրած iPhone-ը, որպես iPhone 6s-ն է, Android-ը Samsung Galaxy A7, օգտակար processor, 3 GB RAM, 2 GHz հաճախականություն, բավականին հզոր է թվում։ Հենց ասում ենք Xamarin-ի, այդքան է շատ չի տարբերությունը Mac-ի տակ, iPhone-ի տակ, 5-ը տարբերությունը միլի վարկյանով, բայց Android-ի դեպքում համարը 2 անգամ մեծանում է։ Ու Xamarin Forms-ը ընդհանրապես արդեն համատելու չի performance-ը, հենց որ սա էլ է, թե ինչ-որ Xamarin-ով development-ը կանում, ուզում եք ինչ-որ լավ բան գրեք, որ շատ արագ աշխատի, այս շատ արագ աշխատելու մեջ մտնում է նաև շատ արագ բացել է, որ user-ը երկար ժամանակ splash screen չսարքի։ Ստեղ իհարկե էս էլի hello world-ն է, ստենախ չկա, որ մոդուլներ եք load անում, service-ի եք կպնում, data-ի եք քաշում, JSON-ը եք parse-անում, որը էլի պարզ չի, թե ինչ արագությամբ է parse-անելու, որովհետև framework-ները հենց նոր են գրում։ Ну, ամփոփելու նման, եթե գանք, ինչ առավելություններ է տալի մեզ Xamarin-ը, դա առաջինն է, որ բոլոր platform-ների համար փորձում ենք հնարավորինս մեծ code base-ը մի հատ unified լինի։ Մոտավորապես, եթե Xamarin Forms ենք օգտագործում, միջինը 96%-ով կոդը ելնում է share անել, platform specific բաները շատ քիչ են լինում։ Մնացած դեպքերում, եթե native UI-ով ենք գնում, համատարար էլի ահագին լավ է ստացվում, կարծեմ, եթե չեմ սխալվում, միջինը մոտ 70-80% հնարավոր է լինում կոդը share անել։ Performance-ը native-ին շատ մոտիկ է, համարը native performance-ը տալի։ User experience-ը, եթե մենք Xamarin Forms չենք անում, native-ով ենք գնում Xamarin iOS կամ Android, մենք կարողանում ենք լրիվ 100%-անոց native interface ունենալ user-ի համար, ու մարդիկ ընդհանրապես չեն զգա տարբերությունը, թե որ պլատֆորմով է դա իրանց համար գրված։ Hardware support-ն է շատ կարևոր, որ քանի որ բոլոր API full API coverage-ը առած Xamarin-ով, ցանկացած API call կա, հետևաբար մենք կարող ենք նաև low level hardware-ից օգտվել, եթե ինքը դրա հնարավորությունը API տեսանկյունից տրված է։ Էկոսիստեմը շատ լավն է, ինքը ինտեգրված է Visual Studio-ին, Microsoft-ի կողմից լավ ֆինանսավորվում է, լավ առաջարկում, անընդհատ կոնֆերանսներ անում են, ունեն իրենց ակադեմիան վիրտուալ, լավ community կա, որը ամեն ձև օգնում է։ Եվ սա արդեն վճարովի տարբերակա գալի cloud-based testing-ի համար, շատ լավ automation-ի framework-ներ ունեն, ուղղակի դա վճարովի է, բավականին մեծ device-ների բազա ունեն, որի վրա կարելի automation test-երը քշել։
բայց դա հենց որ վճարագի ծառայություն են տալի, որպես թերություն կարող ենք ասել, որ open source library-ների բավականին լուրջ խնդիր կա իր մոտ, ես երբ որ ուզում եմ Newton Soft-ի JSON parser-ն օգտագործել, ստիպված եղա անձամբ ինքնուրույն դա .NET Core-ի տակ բիլդել, որովհետև այդ պահին .NET Core-ի չկա, որոշակի փոփոխություններով եղավ, բայց ամեն library-ը եթե բռնես, քաշես, փոխես, development-ի ժամանակը կերկարի։ Էկոսիստեմի որոշակի խնդիրներ կան, դա այն է, որ community-ն համատարար փոքր է, շատ ակտիվ են, բայց 1.5 միլիոն developer-ը այդքան է շատ չի։ Բարդ գրաֆիկա ունեցող application-ների համար խաղեր կան նման բաներ, ինքը ընդհանրապես խորուրդ չի տրվում օգտագործել, որովհետև օպտիմիզացիա ընդհանրապես առաջ չի շատ վատ performance ենք ունենալու։ Application-ի size-ը բավականին մեծանում եւ third party library-ների հետ ամբողջական coverage չունեն։ Տասենք տելերիկը UI տեսանկյունից օգնում է ագին կոմպոնենտներ ունի, բայց կան շատ API-ներ, որոնք մարդիկ սովոր են օգտագործեն, բայց քանի որ .NET Core-ի տակ չկա, չկա նաև Xamarin-ի տակ, ու առանձին մոնոյի համար է ոչ մեկ դա port չեր անելու, որտեղ ինքը առանձնապես չեր օգտագործվում։ Ու մյուս տարբերակը hybrid application-երը, որոնք ճիշտ ասած ես հեշտ չեմ սիրում, դրա համար իրան շատ փոքր slide են դրել ամենավերջում։ Իրանք hybrid application-ը նաև որ հիմնված է web-ի վրա HTML CSS, թվում է թե ամեն ինչ լավ է, բայց իրանք ունեն շատ մեծ performance-ի խնդիր, համատական ընդհանրապես համատելի չի արագությունը native-ի հետ, եթե ասենք, չգիտեմ, փոքր մի հատ application-ը մի հատ փոքր խանութի էլի կարելի է, բայց եթե լուրջ բան ես ուզում գրես, հնարավոր չի, որ ինքը նորմալ աշխատի, code sharing-ը իհարկե 100% է, բայց այդ միակ երևի առավելություններից է, շատ արագ է շուկա մտնում, որտեղ շատ հեշտ հավաքվում է HTML CSS-ով, բայց ինքը շատ դանդաղ է աշխատելու, լիք API-ներից չեք կարողանալու օգտվել, native UI-ը դժվար առնելու, դի նստեք ագին CSS գրեք, որ կարողanak native API-ի լուքսան, native task-ը ստանաք, ու enterprise-ի համար լուրջ enterprise application-երի համար ընդհանրապես կիրառելի չի։ Շնորհակալություն։ Եթե ինչ-որ հարցեր կան Սամվելին, մի 2 րոպե, հա, ոչ ավել, հետո մնացած հարցերը networking session-երի ժամանակ ազատ եղեք, բոլոր հարցերը տալու։ Եթե ասենք գնահատենք ժամանակային առումով, եթե ունենք պրոյեկտ, որ ասենք կտեվի 3 ամիս Android, 3 ամիս iOS, ինչքան դա գնահատեք ասենք Xamarin-ով, ինչքան կտեվի Xamarin-ով։ Դե եթե developer-ը ծանոթ է եւ Android-ի եւ iPhone-ի էկոսիստեմի աշխատանքին, մոտավորապես նույն ժամանակը կտեվի, որովհետեւ նույն API-ն է, լրիվ ամեն ինչը բացած է, ու մի քիչ ավել կտեվի այն տեսանկյունից, որ երկու UI պետք է support արվի։ Ասենք, եթե տեղյակ չէ այդ էկոսիստեմներին, ու experienced developer-ը հաստատ երկու շաբաթում ամբողջ ինչ կհասկանա ոնց է գնում, այսինքն երևի 20-25%-ից ավել օրերը չի ունենա development-ը տեսանկյունից։ Լավ, մերսի, մի հարց է։ Ասենք նույն Android-ում մենք ունենք, ասենք ProGuard, լուրջ ասենք կոդի օպտիմիզացիայի համար նախատեսված tool, նման բաներ կան Xamarin-ի համար, ինքը հետո կոդը օպտիմիզացիա անում է, թե ոնց կա այդպես։ Ճիշտ ասած Android-ի տակ դեռ շատ չեմ աշխատել, շատ research չեմ էլ արել, բայց ինչքանը որ տեղյակ եմ, կոդի օպտիմիզացիա այդքան էլ արջ հաջող չի արվում այս պահին, դրա համար ինքը native-ի համար այդքան դանդաղ է աշխատում։ Նույն Android-ն է Java-ի virtual machine-ով աշխատում, էլի Git ունի, թվում է թե երկուսն էլ ինչ որ օպտիմիզացիա ունեն այն առած, բայց դե Android-ի էկոսիստեմը շատ երկար ժամանակ է, որ կա, իսկ Xamarin-ը նոր է սկսվում, ժամանակի ընթացքում հավանաբար կունենա այս պահին performance-ը տենց օպտիմիզացիա լուրջ չունեն հաստատ։ Լավ, շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։ Էլի հարց ունեցողներ կան։ Եթե ոչ, խոսքը փոխանցեմ, հա, մի բան։ Իսկ compile time-ը ի՞նչ տարբերվում է native-ից, թե նույնն է։ Ու ես ճիշտ ասած Windows-ի վրա եմ iOS-ինը build-ը, iOS-ը ինձ Mac-ի տակ եմ արել, Mac-ը SSD-ով էր, Windows-ը սովորական ոչ էր, այնպես բնականաբար մի քիչ ավելի դանդաղ էր, բայց քանի որ ինքը պետք է մի հատ ahead of time compilation անի, պետք է որ ավելի երկար տևի, որտեղ մի հատ step ավեր ունի, նախ պետք է ML generate-ի, հետո դրանից է տանի native code, ավելի դանդաղ կլինի հաստատ։ Մերսի։ Շնորհակալություն Սամվել, հիմա